բացարձակ սեքսուալ աներդաշնակություն անլուծելի գոյություն չունի, որովհետև բոլոր սեքսուալ աներդաշնակությունները ունեն պատճառագիտություն, ունեն առաջացման մեխանիզմներ եւ ունեն իրենց հստակ լուծումները։ Իհարկե, սեքսուալ աներդաշնակությունները զույգի մոտ պայմանավորված են, կարող են պայմանավորված լինել մի շարք գործոններով։ Դա պայմանավորված է ինչպես տղամարդու սեքսուալ խանգարումներով կնոջ, ինչպես նաեւ զույգի։ Իհարկե, հիմքում հիմնականում ընկած է լինում հաճախ սեքսուալ ցանկությունների եւ պահանջմունքների անհամապատասխանությունը զույգերի, որը պատճառ է հանդիսանում ներանձնային կոնֆլիկտի զարգացման եւ հետագայում նաեւ լուրջ լարվածության եւ ընտանեկան խնդրումների ծագման։ Ընդհանուր միջև արձանագրվում են դեպքեր, երբ դա պատճառ կարող է հանդիսանալ նաեւ ծաղուկ սրտի ամուսնալուծության։ Ուստի այս պարագայում մենք միշտ խորհուրդ ենք տալիս, որ բացարձակ չանտեսել սեքսուալ աներդաշնակության որևէ էլեմենտ ընտանիքում եւ դրան կարևորություն տալով փորձել լուծել այդ խնդիրը, որովհետեւ սեքսուալական բուժումը շատ արդյունավետ է լինում ժամանակին ախտորոշման եւ կարգավորման մեխանիզմով։ Պետք է ասել, որ հաճախ զույգերի մոտ երբեմն սեքսուալ աներդաշնակությունը պատճառ կարող է հանդիսանալ, նաև դա կարող է պայմանավորված լինել սեռական կյանքի նկատմամբ ունեցած սխալ պատկերացումներով, սխալ սպասումներով կամ էքսպեկտացիաներով, սեռական կյանքի ֆիզիկոգենիայի վերաբերյալ ունեցած դեզինֆորմացիայով, սեռական կոնստիտուցիայի կամ սեռական մարմնակառուցվածքի տիպերի առանձնատարբերությամբ, ուժեղ, միջին, թույլ, սեռական պահանջմունքներով պայմանավորված եւ շատ այլ գործոններով։ Բոլոր այդ խնդիրները իհարկե կարող են կարգավորվել, լուծվել եւ վերականգնվել ամուսնական սեքսուալ ներդաշնակությունը։